Արդեն մի քանի ամիս առաջ հայկական հասարակությունը բավական ահաբեկված է քարվաճարում առաջին հանքի շահագործման վերաբերյալ հասնող լուրերով։ Դա իրոք շատ մտահոգիչ է, ոչ թե որովհետև մենք առհասարակ դեմ ենք հանքարձունաբերությանը, մենք բոլորովին հանքարձունաբերությանը որպես այդպիսիք դեմ չենք, բայց կան մի քանի հանգամանքներ, որոնք շատ խիստ մտահոգիչ են դարձնում քարվաճարյան այս հանքի շահագործման հերանկարները։ Նախ, քարվաճարը ներկայիս Հայաստանի, ոչ միայն ներկայիս Արցախի, այլև ներկայիս ամբողջ Հայաստանի բնապահպանորեն ամենաանաղարտ պահպանված տարածք է։ Եվ դժվար չէ ուսումնասիրել արկա միտումները եւ հասկանալ, որ արդեն ամենամոտիկ ժամանակահատվածում, մոտակա տասնամյակներում արդեն իսկ բնապահպանորեն անաղարտ մաքուր տարածքները լինելու են ռազմավարական ամենախոշոր հարստությունը։ Ուստի մեր խորագույն համոզմունքն է եւ իմ անձամբ որպես տեղի բնակչի եւ առասարակ բնապահպանական եւ հարակից խնդիրներին իրազեկ մարդկանց շատ խորին, շատ լուրջ հիմնավոր համոզմունք կա, որ քարվաճարի շրջանը առհասարակ պետք է բացառապես լինի ազգային պարկ եւ այստեղ արգելվի ցանկացած կարգի արդյունաբերություն։ Տարածքն ունի գյուղատնտեսական եւ այլ այնպիսի հնարավորություններ զարգացման, որ տարածքը աղավաղել, սպանել, բնաջնջել հանքարդյունաբերությամբ պարզապես չարժե։ Մենք պետք է շատ հստակ հասկանանք, որ ցանկացած հանքարդյունաբերական ձեռնարկ պետք է շատ լուրջ նախնական հետազոտություն անցնի, պետք է լինի շատ բաց հասարակական վերահսկողություն, անհրաժեշտ է, որ պահպանվեն խստագույն բնապահպանական նորմեր, կառուցվի պոչամբար, երանի թե չկառուցվի եւ այլն։ Այսօր վերընտրված նախագահ Բակո Սահակյանը քարվաճարցիների հետ հանդիպման ժամանակ ճակերտների մեջ ավետել է մեզ, որ ծառում գործելու է հանք, որ դրա շնորհիվ վերակառուցվելու են ճանապարհներ, ցավոք սրտի ճանապարհները վերակառուցվում են միայն հանքարդյունաբերական ձեռնարկները սպասարկելու, այլ ոչ թե շրջանի ընդհանուր զարգացումը, մարդկանց բարեկեցությունը, հեռավոր բնակավայրերի հասանելիությունն ապահովելու համար, ինչը ինքնին շատ ցավալի երևույթ է։ Բայց համենայն դեպս մենք շատ լուրջ մտահոգություն արտահայտեցինք, որովհետև այստեղ սկսվում է ծառագետը, ծառագետը թափվում է Տրտու գետի մեջ նոր անունով Թարթար, ավելի հայտնի այդ անունով, եւ այդ նույն նախագահը, խոսելով բնապահպանության մասին, քարվաճարի զբոսաշրջային ահռելի ներուժի մասին, մոռանում է, որ մի քանի նման հանքերի բացմամբ մենք կարող ենք հենց սկզբից եւ ետ ոչնչացնել քարվաճարի բնապահպանական եւ զբոսաշրջային ներուժը, եւ պետք է շատ հստակ հասկանալ, որ երբ օրինակի համար Կաշենում է նոր հանք բացվում, ապա Կաշենը արդեն կիսա չորային տափաստանային վայրն է, եւ այնտեղ անգամ լուրջ աղետների դեպքում, վթարների աղետների դեպքում մենք չենք ունենա այնպիսի աղետալի սոսկալի հետևանքներ, ինչպիսիք կարող ենք ունենալ այստեղ։ Եթե այստեղ լինի հատկապես խուժան հանք, ընդմիշտ արատավորվելու է ծառագետը, Տրտուի անգամ վերին հոսանքը կզրկվի ամբողջությամբ իր ձկնից եւ մնացած կենթանությունից, արատավորվելու է ծավալքի մեծ դաշտը, որտեղ այս բարձրության վրա, այստեղ մենք համարյա 2300 մետր բարձրության վրա ենք գտնվում, որը այս բարձրության վրա հնարավորություն է տալիս ամբողջ շրջանը ապահովելու գարիով, կարտոֆիլով եւ մնացած ուրեմն անհրաժեշտ պարենով։ Այսինքն մենք կանգնելու ենք շատ խորը աղետի եւ վտանգների առջեւ։ Սա մեր ջրերի ակունքն է։ Հնագույն շրջանից ի վեր հայ ժողովրդի մոտ շատ հստակ առկա էր գիտակցություն, որ ջրերի ակունքները առավել սրբազան տարածք են։ Եվ այստեղ անգամ երկյուղացությամբ էին ամառ ժամանակ մարդիկ բարձրանում, որովհետև այստեղ իրենք երկնքին իրենց ավելի մոտիկ էին զգում։ Իհարկե, երբ խոսում ես բնապահպանության վերաբերյալ, քննադատում ես արդի հայկական հանքարձունաբերության տխուր ավանդույթները, քեզ շատ հեշտ կերպով մեղադրում են հակապետական դիրքորոշումների մեջ, թե իբր մենք հանուն
չգիտեմ ինչ որ բնապահպանության չենք կամենում, որ ճանապարհներ սարքվեն, մարդիկ բարձր աշխատավարձեր ստանան, մնացած ենթակառուցվածքները զարգանան։ Մենք իհարկե շատ ենք կամենում, որ այս ամենը զարգանա, բայց ոչ ի հաշիվ հայրենի բնության, ոչ ի հաշիվ ներկա եւ գալիք սերունդների առողջության եւ ոչ գրեհիկ միայն այս ռոպեական առավելագույն եկամուտը ստանալու եւ այն շատ հաճախ ոչ թափանցիկ ստվերային ճանապարհով երկրից հանելու գնով։